Եթե դուք ամուսնացած եք ինչ-որ մեկի հետ, որի հետ դժվար է հաշտ ապրելը, եւ դուք պետք է սպասեք տեսնելու, թե ինչ տրամադրություն նա ունի, նախքան կորոշեք, թե ինչ տրամադրություն դուք պետք է ունենաք, դա փոխկախվածություն է։ Երբ Դեյվը եւ ես ամուսնացանք, ես շատ խնդիրներ ունեի բռնության ենթարկվելու պատճառով։ Եվ Դեյվը երկար ժամանակ փորձում էր երջանկացնել ինձ։ Բայց ես չգիտեի, թե ինչպես երջանիկ լինեի, վերջապես նա ասաց, ինչ էլ անեմ, դու երջանիկ չես լինի, այնպես, որ ես այլևս չեմ փորձելու, բայց հետո ասաց, ես վայելելու եմ իմ կյանքը, դա զայրացրեց ինձ։ Այնպես զայրացրեց, որովհետև այն մարդիկ, որոնք երջանիկ չեն ուզում, որ ուրիշները երջանիկ լինեն։ Բայց գիտեք, դա լավագույն բանն էր, որ նա արեց ինձ համար։ Նա ինձնից կախվածություն չունեցավ, նա թույլ չտվեց, որ իմ տրամադրությունը փչացներ իր տրամադրությունը, նա թույլ չտվեց, որ իմ ուրախության պակասն ազդեր իր ուրախության վրա։ Եվ գիտեք, ես ժամանակ չունեմ խոսելու այն ամենի մասին, ինչի մասին սիրով կխոսեի, որովհետև մի ամբողջ կյանք պահանջվեց այդ ամենը սովորելու համար։ Բայց եթե դուք փոխհարաբերության մեջ եք ինչ-որ մեկի հետ, լինի լավ ընկեր, ծնող, ամուսին, կին կամ երեխա, որը վճռել է երջանիկ չլինել, թույլ մի տվեք նրան գողանալ ձեր ուրախությունը, որովհետև դուք նրան չեք օգնի, եթե թույլ տաք դա։